någon mån som ska ha mörtet kan längre linje. Gna ha? Gna sirekanit mot. Աստված տա, որ տղատ գտնի իրան համապատասխան կին, բայց սրանից առաջ նախ թող կայանա որպես մարդ, ինքնուրույն փորձի ապրել, հետո նոր մնացած։ Սրա խոսելու ձևը, ինչ անհետաքրքիր աղջիկ է։ Հալիլ ջան, ստեղ ես արդեն, դե ես հիմա քեզ կդիմավորեմ։ Գավ։ Բարև։ Բարև ցավ, ամեն ինչ։ Դինջան պապան գործով դուրս է եկել։ Մի քիչ ուշ կարող գա, էլի մի քիչ պետք է սպասես, կգա ու կտեսնեն քեզ ինչ է առաջարկում։ Կսպասեմ, մեկա ոչինչ չունեմ անելու։ Դե հիմա հասա տեսնեմ ոնց ես քեզ զգում։ Գնալով ավելի լավ։ Դե լավ է ցավը տանում, շատ ուրախ եմ քո համար։ Ես շատ շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ դու արել ես ինձ։ Չէ, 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 ավել չասես, էլ տենց բան չասես։ Էյլ, մի բան հարցնեմ, էլի։ Ասա։ Ինչի համար ես ուզում աշխատես, արի մի որոշ ժամանակ համբերի, մի քիչ կհանգստանաս, համ էլ վերջնական կապակին վես, էլի։ Ես ինձ արդեն լավ եմ զգում, ճիշտն ասած, ես ուզում աշխատեմ, որ կարողանամ ինքնուրույն ապրեմ։ Լիլ, խնդրում եմ, թույլ տուր, ես շարունակեմ քեզ օգնել, հավատա, ես ամեն ինչ սրտանց եմ անում։ Ամեն դու առանց այն էլ իմ համար այնքան բան ես արել, որ… Լիլ… Լիլ, խնդրում եմ, թույլ տուր փոխեմ մեր կյանքը։ Արման… Լիլ, շատ բան եմ խնդրում, ես ընդամենը ուզում եմ, որ դու ինձ վստահես, ես քեզ կերջանկացնեմ, Լիլ, հավատա, ես չեմ կարա երկրորդ անգամ քեզ կորցնեմ։ Ալո, բարև Ռազմիկ ջան, ո՞նց ես։ Ես ինձ Սայդա ջան, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Ռազմիկ, ձայնդ մի տեսակ ա, ո բան չի պատահել։ Սայդա ջան, բանը նրանումն է, որ Դավիթն արդեն 3 օր է աշխատանքի չի գալիս, զանգեց, չի պատասխանում, ամեն տեղ իրան եմ փնտրում, բայց չեմ կարողանում գտնել։ Ո՞նց թե, երեխուս հետ ո բան չի եղել։ Սայդա ջան, ճիշտն ասած մտածեցի, որ կարող է քեզ զանգացնի, դրա համար զանգեցի, չէ քեզ ավելորդ մտածմունքների մեջ չէի գցի։ Չէ, չէ, Ռազմիկ ջան, ես ես 3 օրը չեմ խոսացել ընդհանրապես երեխուս հետ, ճիշտ ասած ուզում էի առավոտը զանգեմ, բայց Ռազմիկ շատ անհանգիստ եմ։ Լավ, Սայդա ջան, դու գործեիդ նայի, ես էլ տեսնեմ ինչ եմ անում, գնամ Դավիթի վարձս բնակարանը, մի հատ այնտեղն է մարդ ես էլի։ Հա, Ռազմիկ ջան, հենց մի լուր ունեցան, խնդրում եմ, էլի շտապին զանգի, շատ անհանգիստ եմ։ Դե լավ, այ քեզ բան, երեխես փորձանքի մեջ չլինի, ո՞ս է 3 օր։ Կոտորվեցի։ Արմանը, ով տարիներ առաջ կորցված էր համարում իր կյանքում սիրած միակ աղջկան, բախտ է ունենում կրկին հանդիպելու Լիլիթին և հաշվի առնելով աղջկա անձնական կյանքի անհաջողությունները, Արմանը վերջինիս սիրո և ամուսնության առաջարկ է անում, որը Լիլիթը սիրով ընդունում է։ 2 տարի անց ծնվում է նրանց փոքրիկը, Սեդան, ով եսասեր կինը,
ստիպված է լինում իր ողջ կյանքը միայնակ անցկացնել։ Քանի որ նրա որդին գտնվելով օտարության մեջ եւ այդպես էլ չկողմնորոշվելով, վատ շրջապատ է ընկնում, որտեղ էլ վերջնականապես կործանում է իր կյանքը։